Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ իշխող հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Վարդան Այվազյանի ներկայացմամբ ժամանակին Ռուսաստանի ճնշման հետևանքով էր, որ հայ-իրանական գազամուղը տրվեց ռուսական ընկերությանը, հայ-ռուս գազարդին։ Այվազյանն այսօր Երևանյան մամուլի ակումբներից մեկում հանդիպել էր լրագրողներին։ Ձեր քննադատները իշխանությունների նկատմամբ նշում են, որ ասում են, իշխանությունը նախորդ տարիներին ոչ մի քայլ չարեց Հայաստանի էներգետիկա համակարգը դիվերսիֆիկացնելու և անգամ Իրանից գազամուղը նույնպես տվեց ռուսական ընկերության Հայ-ռուս գազարդին և հիմա կանգնած են այսպես կոտրած դաշտակի առջև և անգամ այստեղ կոռուպցիոն ռիսկեր են քրեսում։ Դուք արդեն Կրեմլի հետ հակամարտության մեջ եք փոքր։ Գիտե, ես ձեզ եմ հարցում, ինչ։ Ես ձեզ ասեմ, եթե դրանք երբ որ գազամուղի շինարարությունը գնում էր ու իրանականը ռուսական կողմը իր ֆունկցիաներն ուներ, ու շատ լավ գիտեք, այն ժամանակ ճնշում ա եղել Հայաստանի վրա, որ այդ գազամուղը, այսինքն այդքան էլ ոգևորվածություն չի եղել, որովհետև համենայնպես ապրանքային շուկաների համար ամբողջ աշխարհում ճնշում է դրան։ Ցանկացած գերտերություն Հայաստանի վրա էլ է ճնշում եղել։ Հայաստանը աշխարհից դուրս է, ձեր կարծիքով։ Դե ինձ համենայնպես ոչ բոլոր դեպքերում է, որ դուք ակնհայտ փաստերը տեսնեք։ Հիշեցնենք, որ Իրան-Հայաստան գազամուղը կառուցվեց 2004-07 թվականներին, թեև բնական գազ Իրանից Հայաստան սկսեց հոսել կառուցումից 2 տարի անց միայն 2009-ին, եւ այն էլ ոչ բնակիչների կամ ձեռնարկությունների համար։ Իրանական գազը այստեղ ջերմաէլեկտրակայաններում վերածվում է էլեկտրաէներգիայի, որի մի մասը գնում է ետ Իրան։ Իրան-Հայաստան գազամուղի կառուցումից շատ չանցած այն տրվեց Հայ-ռուս գազարդ ընկերությանը, որի բաժնետոմսերի 80%-ը պատկանում է ռուսական Գազպրոմին։ Ժամանակին շատ էր գրվում այն մասին, թե դա արվել է Կրեմլի ճնշմամբ, սակայն Հայաստանի իշխանությունները հերքում էին։ Հերքում էին նաև այն, որ Ռուսաստանի ճնշման արդյունքում էր, որ գազամուղի տրամաչափը շուրջ կրկնակի պակաս կառուցվեց։ Իսկ սկզբանը նախատեսվում էր այն կառուցել 1400 մմ անոց տրամաչափով, սակայն հետո կառուցվեց 710 մմ տրամաչափ ունեցող գազամուղ։ Ազատություն ռադիոկայանի հարցին, թե որպես իշխանության ներկայացուցիչ հիմնավոր է համարում Հայ-ռուս գազարդի առաջարկը գազը թանկացնել միանգամից մոտ 70%-ով, Վարդան Այվազյանն այսպես արձագանքի։ Հանգստում է ռուս գազարդը, պատասխանը տալիս Վարդան Այվազյանին, ես հարց եմ տալիս, դից նորից եմ կրկնում, այդ գազը ցել եմ արդեն։ Դրա համար մենք ասում ենք, որ պետք է մենք մանրամասն նայենք, եթե որևէ մեկը, նորից եմ կրկնում, կարող է այդ գազի գնի մեջ միանգամից ինքը 50-60%։ Ինքը էժանացում գրել մեծակ հաճուկով հենց մենք պատրաստում ձեր մոտ իմ դիմումս գրել։ Ուրեմն այդ մոտեցումը այդպես այդպես չի։ Ուրեմն ի՞նչ են նշանակում, եթե կարող եք նվազել։ Դուք փաստի առաջ արդեն կանգնեցրել եք։ Հիմա երկիրը ստիպված է լինելու նորից էլի զարգացման իր ուղին թողնել եւ էլի նորից, ինչպես ասում են, փորձել գոյատևել ընդամենը, որովհետեւ այս ամբողջը 5 տարվա ընթացքում եթե չի արվել, ապա հիմա նորից նույն 5 տարվա պատմությունն է առաջ գալիս։ Մենք ամեն անգամ խոսում ենք, այսօր տեսակ այսպիսի վիճակ է ստեղծվել, բայց ո՞վ ստեղծեց այս վիճակը։ Ժողովուրդ, գիտեք ինչ կա, դուք որ ինձ ասում եք, ինձ համար շատ ցավալի է, որ գազի գինը մինիմալ աշխատավարձի 34,000-ի պարագայի, դա ինչ-որ անհամատեղելի է, հասկանում եք, դա լրջագույն մարտահրավեր է, եւ դա լրջագույն մարտահրավեր է նաեւ տնտեսության համար։